Vedeți, nach երկու կարևոր բան հասկանանք. Միջազգային միջամտության ծավալը մի կողմից, որ գնալով բերեք ընդունենք, որ մեծանում է. Մյուս կողմից ճգնաժամը խորանում է, մի քիչ անհամապատասխանություն կա այստեղ. Եթե այդ ճնշումը մեծանում է, ճգնաժամը ինչու պետք է խորանա? Դե այստեղ արդեն փաստորեն այնպիսի գործոններ են աշխատում ճգնաժամը խորացնելու ուղղությամբ, որոնք հանրային հարթակներում չեն երևում։ Եվ արդյո հանրային ճնշումը դա խոսքի ճնշում է, որ ոչ թե գործողությունների, քանի ճնշումը սահմանափակվում է խոսքով, Ադրբեջանը որևէ իմաստ չի կարող տեսնել ճանապարհը բացելու մեջ, միայն կոնկրետ գործողությունները կարող են Ադրբեջանի համար վճռորոշ լինել, և նա ժամանակավորապես դադարեցնի այս շրջափակումը։ Հնգեցնում եմ ժամանակավորապես, որտեղ քանի ընդհանուր առմամբ հարցի լուծում չկա, Ադրբեջանը ազատ կլինի ցանկացած նոր զարգացումների համատեքստում կրկնել այս փորձը, ընդ որում նաև զուգորդելով չի բացառվում ռազմական ուժի կիրառմամբ։ Այսինքն դուք համոզված եք, որ ճանապարհը բացողը միայն Բաքուն է։ Ոչ, ես կարծում եմ, որ ճանապարհը բացողը տարբեր և հակադիր անգամ շահեր ունեցող խմբավորումների ձեռքին են։ Եվ այդ առումով ես ավելի քան վստահ եմ, եթե Մոսկվան ցանկանա, որ դա բացվի, կբացվի, Միացյալ Նահանգները ցանկանան, կբացվի, Թուրքիան ցանկանա, ևս կբացվի, կան նաև այլ պետություններ, որոնք ազդեցություն ունեն և կարող են այդ գործընթացին անմիջականորեն միջամտել, նույն Իսրայելը կամ Մեծ Բրիտանիան, և այդ առումով մենք պետք է հասկանանք, թե ում հետ գործ ունենք և ում հետ ինչի շուրջ, երբ պետք է խոսենք։ Ինչ դեր ունի Երևանը այստեղ։ Երևանը առայժմ կողմնորոշում փնտրողի վիճակում է, և ընդ որում այդ կողմնորոշման փնտրտուքը ևս կարող է իր չերևացող առանձնահատկությունները ունենալ, այդ փնտրտուքը կարող է ձևական լինել, կարող է ամբողջական իր էությունը չդրսևորել, համենայն դեպս այսօրվա դերությամբ շատ կարևոր է տեսնել, որ պաշտոնական Երևանն ու պաշտոնական Ստեփանակերտը կարծես իրենց քաղաքական տեսակետներով սկսում են ավելի էական տարբերություններ դրսևորել, և սա է, որ մենք պետք է… Դա նոր բան է, թե… Ոչ, դա նոր բան չէ, այդ իրար թիկունքով շրջվելու միտումները տեսանելի էին արդեն 18 թվականից ի վեր, բայց դրան գնալով խորանում էին և հակառակ նախազգուշացումներին այն ու ամենայնիվ զարգացան և հասան այսօրվան։ Հայաստանի ներսում նկատի ունեմ քաղաքական դերակատարների շրջանակը, կա իշխանության նկատմամբ կշտամբանք, որ Երևանը չի անում այն, ինչը կարող է անել, բայց մյուս կողմից այդ անելիքի տրամաբանական բացատրությունը ոչ մի տեղի չի հնչում, կոնկրետ ինչ պետք է անի, միջամտության որ տեսակը պետք է ընտրել այստեղ, բացի այն, որ բոլոր խաղացողների հետ ակտիվ ինչ-որ շփումների մեջ է պաշտոնական Երևանը։ Դե եթե պաշտոնական Երևան ասելով նկատի ունենք վարչապետ Փաշինյանին և իր թիմին, ապա նա էլ ասում է, եթե բան ունեիք անելու, ձեր իշխանության օրոք անեիք, այսինքն հասցեագրելով կշտամբանքը այն մարդկանց, ովքեր իշխանությունն էին իրեն նախորդող 20 տարվա ընթացքում։ Հիմա խոսքը լոկալ այս թնջուկի մասին է։ Այս իրավիճակում որևէ գործողությունների ծրագիր և որևէ մի կողմը չի առաջարկում որևէ հայաստանյան քաղաքական ուժ, ես չեմ տեսնում, որ քայլերի մտածված ծրագիր առաջարկի շրջափակումը բացելու հետ կապված գոնե։ Հիմա այդ նույն դրգողությունը կա Ստեփանակերտից, Երևանի պասիվության նկատմամբ, բայց Ստեփանակերտը դրգողություն է այդում, չի ասում Երևանը ինչ պետք է անի, որ դա լիներ Ստեփանակերտի ուզածը։ Ես կարծում եմ, որ Ստեփանակերտը ինքն էլ չգիտի ինչ է պետք անել նախ իր մասով, երկրորդը Երևանը ինչ կարող է անել այս իրավիճակում։ Հասկանում եք, բանն այն է, որ իրականում կամ արտաքին աջակցության փնտրտուքին են ապավինում, կամ ռազմական
birt ուժի կիրառմանն են ապավինում, կամ երկուսի այլ հայկական կողմից, բոլոր կողմերից, հա, Երևան, Ստեփանակերտ, այսինքն տեսակետներ են հնչեցվում, հիմնականում այս երկու ուղությամբ, մյուս կողմից տեսնում ռուսների հետ համաձայնության, միգուցե համաձայնեցնելով, որտեվ սա բարդ բազմաշերտ քաղաքական խաղ է, ընդ որում Ստեփանակերտը միանշանակորեն կողմ է ռուս խաղապահների անժամկետ գործունեությանը Արցախի տարածքում, Երևանը դրան դեմ չէ, բայց մտածում է, որ եթե ռուսները չեն կարողանում այդ պարտականությունը կատարել, գուցե հենց Մոսկվան էլ դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, լրացուցիչ զինուժ կամ լրացուցիչ ուրեմն լիազորություններ տրամադրելու առումով միջազգային խաղապահներ Արցախ ուղարկելու միջոցով, այսինքն սա քաղաքական տարբեր շահերի բախում է, որը նաև իր թաքուն գաղտնի մասն է պարունակում և կոչված է իրական շահերը քողարկել, բայց ըստ էության Արցախի հայությունը այսօր այդ խաղերի պատանդն է, այդ խաղերի պատճառած տարապանքները կրեողն է, և իհարկե Արցախը նաև այսօր Հայաստանում ներքաղաքական իրավիճակը խաթարելու գործոն կարող է դառնալ, եթե այդպիսի նպատակ լինի. Այլ խնդիր է, որ ըստիս ոչ Երևանում, ոչ Ստեփանակերտում այս իրավիճակը պարպելու իրական ծրագրեր չկան, մշակված չեն։ Արգե Դերման, երբ մենք զրուցում ենք ռուսական փորձագիտական շրջանակից մարդկանց հետ, նրանց բացատրությունների մեջ դոմինանտը այն է, որ Ռուսաստանին քիչ ձեռք տվեք, նա զբաղված է Ուկրաինայով, ընդունելի է այս բացատրություն։ Ռուսաստանը որոշակի պարտավորություններ է ստանձնել, և բոլոր դեպքերում այնպես չէ, որ Երևանում կամ Ստեփանակերտում երազում են Ռուսաստանին անհանգստություններ պատճառել կամ անախոր իրավիճակի մեջ դնել։ Այսինքն ձևավորվել է կոնկրետ իրավիճակ, որը սպառնում է Արցախահայության գոյությանը։ Եթե այս իրավիճակում Ռուսաստանը իր միջնորդի և խաղապահների ուրեմն ուղարկման նախաձեռնողի իր դիրքերից հրաժարվում է, ապա իսկապես Մոսկվան կարող է դիմել ՄԱԿ-ին։ Չի հրաժարվում, ասում եմ, մենք անում ենք առավելագույնը, բայց առավելագույնը 33 օրյա բլոկադա է նշանակում։ Այդ առավելագույնը կարող է 33 օրյայից վերածվի երամսյա բլոկադայի, այսինքն այս պատճառաբանությամբ ռուսները կարող են շարունակաբար արդարացումներ փնտրել և հրամցնել դա հանրության, բայց Ռուսաստանի ինչին է պետք այդ արդարացումը, որովհետև մի երկու բան էլ ասեմ և շարունակեք, որովհետև կան հատուկենտ գնահատականներ այդ շերտից, որ եթե Մոսկվան ուզենա Բաքվի կարգի հրավիրելը կտևի ընդամենը մի քանի ժամ, չգիտեմ սա ծայրահեղություն է թե ոչ, թե կա դրատակ պրագմատիկ գնահատական, բայց հաշվի առնելով այն կապերը, որ գոյություն ունեն հետ խորհրդային երկրների միջև, հնարավոր է, որ դրանք կան։ Մյուսը հարցը, թե ինչու չի գնում այդ քայլին, եթե պետք է Մոսկվային պաշտպանել խաղապահների դիրքերը, ես չեմ ասում հայկական շահ այստեղ։ Դե, բայց խաղապահների դիրքերը պաշտպանված են, այլ խնդիրը, որ դատելով իրադարձությունների զարգացումից մենք կարող ենք Ադրբեջանցին կանգնում եւ վիրավորում է ռուս խաղապահին դեմ իրավաչափորեն ենթադրել, օրինակ, որ Արցախի հետ կապված եւ պատերազմական գործողությունների հետ կապված խնդիրը փոխհամաձայնեցված է եղել Թուրքիայի հետ եւ դարձել է Թուրքիայի հետ որոշակի առևտրի առարկա, օրինակ Ռուսաստանի կողմից Ուկրաինայի հետ կապված պատերազմական գործողությունները ծավալելու համատեքստում, այսինքն Թուրքիայից երաշխիքներ են ստացվել Թուրքիայի քեզոքության վերաբերյալ, Ռուսաստանի հետ համագործակցությունը շարունակելու պատրաստակամության վերաբերյալ, և այդ առումով Ռուսաստանի պահվածքը 20 թվականի պատերազմում հասկանալի է դառնում, որտեղ այլ կերպ հնարավոր չէ բացատրել, թե Ռուսաստանը ոչ կարող էր հանդուրժել ընդհանրապես ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի ներկայությունը, ռազմական ներկայությունը
Հարավային Կովկասում, Ադրբեջանի տարածքում, հանդուրժել այն, որ Թուրքիան և Ադրբեջանը նաև ռազմական, ռազմավարական դաշնակիցներ են դարձել դրանից հետո։ Մի կարևոր հանգամանք էլ, հա, դուք քանի որ այդ խոհանոցում եղել եք, միգուցե ավելի լավ, ավելի բան նկատած լինեք, Արցախի Հանրապետության պետնախարարի դոմինանտությունը հիմա դուք ինչով եք պայմանավորում։ Իր համբավով որպես ճանապարհ անցած մեծահարուստ աշխարհում որոշակի շրջանակներում հայտնի կապեր ունեցող անձնավորություն, որը այսպես առերևույթ ամեն ինչ թողել է և հայրենասիրական քայլ կատարելով, հրաժարվելով նաև Ռուսաստանի քաղաքացիությունից, բնակություն է հաստատել Արցախում և այդ բնակություն հաստատելը մշտական է լինելու իր ասելով։ Ես հիմքեր չունեմ իրեն չհավատալու, հիմքեր չունեմ չհավատալ, չհավատալ, չէ, մենք դրանից ինչ ենք շահում։ Սա արդեն ուրիշ խնդիր է, այսինքն մի բան է ունենալ որոշակի սկզբունքներ և նպատակներ, այլ բան է այդ սկզբունքներ, նպատակները կյանքի կոչելու համար անհրաժեշտ գործիքակազմը ստեղծել և այն հաջողությամբ կիրառել։